11-16-116 Մեր քաջը ծնվեց, հերոսը ծնվեց, ծնվեց նա, ով որ բարուրից սիրվեց, ով սիրտը մարդկանց հանեց նվիրեց, ով հոգին աստծուն կյանքն ազգին տվեց, իրեն պահելով պատիվ ու անուն, հանուն հավատքի, հայրենու հանուն, 16 թվի ապրիլյան գարուն, հաղթող դուրս եկավ մահվան պայքարում, ջարդող դուրս եկավ սողուն բորենուն. 11-16-116 Նոյեմբեր ամսի օրը 16, մեր խենթը ծնվեց, մեր գայլը ծնվեց, ծնվեց նա, որ վախին չտրվեց, ահից չդողաց ու չկոտրվեց, մանում են ցիկյաշ, Աբաջան Ռոբերտ, ծնվեց, որ խելառընկերների հետ թիկունքին հայոց չքնաղ մարտակերտ, ելնելու հաղթի անմահության երթ, ճախրելու անպարտ, ապրելու հավետ, Արմենակ, Քյարամ, Քյաժ ու Անդրանիկ դարձած մի բրոնզկ, դարձած ընտանիք, սրտերում աստված, հայ ու հայրենիք, 116 դիրքը անարիք, պահին, որ չգան խուժեն վայրենիք, ու պահին խելառ, սեք հերոսությամբ, իմացյալ մահի մարտիրոսությամբ, որ չեն հասկանա բարբարոսությամբ, պխտոր ջրերի պիղծ քաոսությամբ, նրանք, որ կորցրած նամուս ու ամոթ, ծախել էին վաղուց փամփուշտ ու վառոդ, որ չկշտացան ինչքան էլ կերան, չէ, չոպը ես չեմ դարձնում գերան, բայց դրանք թուրքից, սելջուկից վերան, ինչպես այդ ստահակ վայրակ վայրենիք, ոգով սրբապիղծ ու անհայրենիք, քամել, խժռել են անգամ վառելիք, լափել զինվորի հագուստ ու սնունդ, ձեզ ինչի վաստակ, զավակ կամ ծնունդ, կոչենք էլ մեկը լինելու է քիչ, որ ոչ սրբություն ունեցակ, ոչ խիղճ, գրփելուց առաջ մտածեիք մի քիչ, որ ձեր գրպածը ձեզ համար ճահիչ, տղերքին պիտի դառնար արյան լիչ. 11-16-116 Որքան հարցերի պատասխան դրվեց. 11-16 Թիվը ծննդյան, 116 թիվ անմահության. Նոյեմբեր ամսի 16-րդ օր, Աստծո օրհնությամբ կամ քով զորավոր, ջինջ աշնանային մի լուսավոր օր, Աբաջան տոհմում ինչպես թագավոր, մեր խենթ ու կրակ հերոսը ծնվեց. Շատ նամուսով մոր սուրբ կաթով ծնվեց. Ծնվեց մի հայոց հրաշք օջախում, որ պապու առաջ գլուխ են կախում. Սերուններ կրթած մանկավար շտատու, նրա թրծված խոսք ու խրատում կյաժը գտնում էր հույս ու փարատում. Ուտում էր եղբոր արևն ու կյանքը, բայց շատ էր սիրում իր ուրուբ եղբորը, ու իր մեծագույն կյանքի սխրանքը պիտ նվերաներ իր ալիքորը, հոր տարեդարձին, ապրիլի 1-ին, պիտի դիրքերից զանգեր ալիքին, հումորով ուտեր հոր կյանքն ու հոգին, շնորհավոր էր ծնունդը նրա, ու հենց այդ գիշեր դիրքերի վրա. Եկան ու լցվին ստահակ վայրենիք, ենիչերների ժառան գազերինք, թուրք, ազերաշունչ անհակ բորենիք, սակայն չուրացան հայն ու հայրենիք, մեր ազատատենչ գայլերը խելար, 106 գայլեր հայրենու համար, նահատակվեցին, դարձան մարտիրոս, 106 գայլեր, 106 հերոս, հույսի, հաղթության 106 փարոս, ու ամեն մի դիրք, ամեն մի հատված, այդ սուրբ տղերքի արյամբ է պատված, հայոց հայրենու համար գլխատված, բայց չնահանջած, դիրքիս չփախած, գլխատված, սակայն գլուխ չկախած, Եզդի Քյարամով մեր քաջ անձնուրած, որ գութ ու աղերս թուրքիս չմուրած. Մեր Անդրանիկով, պարզ, համեստ, պարկեշտ, շատ թուրքեր տվին կյանքին հրաժեշտ. Իսկ մեր տղերքին այն էր անհրաժեշտ, որ դիրքը պահեին, հանձնվել չկա, գայլերին մեկ է, սանձնվել չկա, պահեին միջև գային ու հասնեին մերոնք, 4 գայլերի դեմ շակալների զորք, գնաց կռիվը մարդը անողոք, քաջերի կռիվ խենթերի ցնորք, դիրքը պահելու պատիվ ու շնորք,
որ չորսից ոչ ոք դիրքը չտվեց։ Սուրբ Արիամբ գրված 116։ 116 դիրքը մարտական, ուր խելառները անզնորած ընկան, ընկան վարվելով, սակայն չհանգան։ Դարձան նահատակ ու դարձան հերոս, հաղթության ճամփան ցույց տվող Փարոս, ու կրակոցներ անվերջ անդադար, Արմենակի պես հրամանատար, իր զինվորներին հոր պես հոգատար, նրանց թևթիկունք հենակ ու սատար, ախ, քանի իղ ձեր չեղանի կատար, զիդիրք պահելն է իր նպատակը, երբ քաջին խոցեց թուրքի գնդակը, երբ ընկավ ինքը քաջ Արմենակը, 116-ի վեհ նահատակը, դիրքում մնացին կյաժման օմենցին, մի քիչ փամփուշներ ու իր նռնակը։ Ու այստեղ խոսած հենց մանումենտցին, այստեղ ծարս եղավ գիժ երևանցին, մեր երևանցին, որ նամուս թասիպ միշտ վեր է դասում, ում բիբար ուտող կամ ծիծակ կրծող շատ զուր եք ասում, ասում եք թույլ ենք, հարցակվել գիտենք միայն ոհմակով, դե հիմա տեսակ, թե երևանցին ինչեր է անում են ու մենակով, մեր երևանցին, ձեր ասած անքաշ, Աբաջան Ռոբերտ Մանումենցի կյաշ, ծնված Սուրբ տանը, բայց հասակ առած Այո փողոցում, Մանումենտ Զեյթուն 147 թիվ դպրոցում, տակնու վրա էր դպրոց անում, բոլորի հոգին հումորով հանում, դասերից փախնում, կռիվներ անում, ուշ դպրոց գալիս, պատերին գրում, բայց արի ու տես դպրոցը նրա, այսօր հենց իր իսկ անունն է կրում։ Հարազատ ամեն մի դասարանը, ինչպես քոլեջի իր լսարանը, ատամնատեխնիկն է դառնալ պիտի, բայց Վերքը դարձավ բարի մեծ սրտի, իր դասախոսի, ընկեր Գարիկի, որ նրա տանը կապված տանիքի ամեն աղյուսին հետքերն են գյաժի, գյաժ, որ նռնակի օղակ պիտքաշի, որ Արմենակի վրեժը սրտում քյարամի ոխը բոցկլտող հոգուն արնակամ լինող իր Անդրանիկին, պիտառնի իր իսկ վիրավոր գրկին, տանի հասցնի թաքստոցը վերջին, ինքն էլ կարող էր թաքնվել, այո, բայց ինչ թաքնվել խելահեղ քաջին, ով կամանդիրի ռադիո կապ կանչին, գալիս ենք տղես, քիչ էլ համբերիր, գալիս ենք տղես, խոսա մի լրիր, պատասխան տվեց քաջ արնական, սկզբում երգում էր հպարտ, հաղթական հետո կամանձիր, տղերքը չկան, քյարամ Արմենակ Անդրանիկ ընկան, Անդրանիկ նանգավ իմ ձեռքերի մեջ, մեր ողջ դիրքերն է սրված Արյան մեջ, կամանձիր, շնից շատ են թուրքերը, Արյամբ են ներկված բոլոր դիրքերը, կամանձիր, չկան իմ ընկերները, հա, ես էլ արդեն քաշել եմ կալցոն, փոխանցիր, դիրքը հանձնողի մերը։ 11-16, 116, այստեղ վրճակեց, սակայն չդրվեց, 116 դիրքում մարտական, վերստին հերագույն դրոշն է հայկական, այստեղ կանգնած են տղերքը ամպարտ, քաջերը լցված վեհությամբ հպարտ, որ իրենց աստծուց պատիվ է դրվել, պահել այն դիրքը, ուր կյաժն է կրվել, ուր Արմենակն է տվել հրաման, ուր խնդացել են Անդրանիկ, քյարամ։ Յուրաքանչյուր իծնը հերոս, դիրք, որը դարձավ հաղթության Փարոս, դիրք, որը դարձավ արծիվների ժայռ, Բորենում հաղթած գայլերի քարայր, դիրք, որը դարձրեց անարիք մի բերդ, հերոս հայության Աբաջան Ռոբերտ, դիրք, ուր քյարամն է միշտ էլ ժպտալու, ուր Արմենակն է հրահանգ տալու, ոնց պահեն պատիվ, ոնց պահեն դիրքը, ուր քարը քարին դրել էր ինքը, մեր համեստագույն քաջ Անդրանիկը, դիրք, որը եղել կլինի մերը, զի կյաժն է ասել հանձնողի մերը։